Orası Evelyn'in eli. Բարև բոլորին, ձեզ հետ ես եմ Ստելստարը, այսօր ես նկարում եմ մեկ օր մեկ գույնի մեջ չելենջ, ինչպես հասկացաք վիդեոյի սկզբում, այսօր իմ օրը սև է լինելու։ Ես այսօր ինչ ուտեմ պետք է լինի սև, ինչ հագնեմ պետք է լինի սև ու առհասարակ, ինչ օգտագործեմ պետք է լինի սև, կարծում եմ վիդեոն կստացվի շատ հետաքրքիր ու ձեզ դուր կգա, դե ինչ, գնացինք! Մենք հիմա գտնվում ենք խանութում ու կատարում ենք գնումներ իմ մեկ օրը սև գույնի մեջ անցկացնելու օրվա համար։ Ահա եւ ես ավարտեցի իմ գնումները ու գնեցի այն ամենը, ինչ որ ինձ հարկավոր էր մեկ օր սև գույնով անցկացնելու համար։ Իմ առավոտը իհարկե սկսվում է լվացվելով, ատամների լվանալով եւ դեմքիս դիմակ դնելով։ Բայց առաջին հերթին ես պետք է սրանով մազերս հետ տանեմ, որպեսզի ավելի հարմար լինի ամեն ինչ։ Այս արեցինք։ Հետո, ես այսօր կլվացվեմ սև ոճառով, գիտեմ, որ իր գույնը այդքան էլ սև չի, շականակագույնն է, բայց դե բոլորը գիտեմ, որ է սև ոճառ, իր վրա գրած է սև ոճառ, ու դրա համար ես սրանով կլվացվեմ։ Հետո, ես այսօր ատամներս կլվանամ սև ատամի մածուկով, հետո, կօգտագործեմ սև խոզանակ, որի վրա գրած է 100% ուգել, եւ ես գնացի ու նոր տեսա ստեղ գրած է Black Star աստղերին նիզան պակասան։ Դեմքիս դիմակ դնելու համար ես ունեմ 3 տարբերակ, սա ու սա։ Սա մենակթի համար է, ես ուզում եմ ամբողջ դեմքիս դնեմ, դրա համար սա չեմ օգտագործի։ Մնացին այս երկուսը, այս կօգտագործեմ ես այսօր, որովհետև նոր եմ գնել ու առաջին անգամ եմ օգտագործելու։ Ես գիտեմ, որ սրա մեջ փայլեր կան ու ինքը կարևորը սև է, ու ես կարող եմ օգտագործել։ Բայց երեկոյան սա կօգտագործեմ քնելուց առաջ։ Սկզբում ես առաջին հերթին կքսեմ դիմակս, հետո նոր մնացածը կանեմ, համալ միանգամից կտեսնեմ, թե ինչպիսին է այս դիմակը, որովհետև ես առաջին անգամ եմ օգտագործում։ Տեսքը շատ սիրուն է, հլվոր, բայց հեսա մեջը կտեսնենք։ Ինձ ասել են, որ այս դիմակի մեջ կան փայլեր, այսինքն ինքը ուղղակի սև չի։ Դիմակը իրականում առաջին հայացքից շատ սիրուն է։ Ու հոտ ունի։ Բայց ես չեմ հասկանում ինչ հոտ ունի։ Բայց չեմ հասկանում ինչ հոտ ունի, դրա համար ոչինչ։ Առաջին հարցը, որ ինձ միանգամից հետաքրքրեց։ Փայլերը պետք է լինեին դիմակի մեջ, բայց փայլերը կպածեն պատերին։ Ինչի է սենց։ Փայլերի կեսը կպածա պատերին, կեսն էլ կպածա ամանի հատակին, բայց ես հեսա մի ձև կուղեմ ես ամեն ինչը, որովհետև այդ փալերը հաստատ իմ դեմքին չեն գա, եթե ես առանց դրանց սկսեմ։ Հիմա կսկսեմ արդեն այս դեմքից ու կարծում եմ, որ լավը կլինի։ Իրականում ինքը շատ կպչուն էր, միանգամից հենց սկսեցի դեմքից արդեն ահավոր կպավ, բայց շատ սիրուն է, հլվոր։ Բայց ինքը շատ պինդա ու դժվար է կսվում դեմքին։ Я мега звезда. Чем там нормально с тема капох. Да. Ես կան որ արդեն ես սաքսեսի դեմքիս ու արդեն 4-ը կներ քո հիմա նորմալ չեմ կարող խոսամ, որովհետև հենց վերանս բացվում ես մասերը ցավում ա։ Եկեք շուտ փոքենք ինչքան հնարավոր է այս դիմակը, որ նորմալ կարողանամ խոսալ։ Օխ։ Օխ, ցավում ա, գիտե քիչ շեղացամ։ Ուրեմն լավն է, եթե ցավում ա։ Զոնքերս փոքել ու տարտի չներցել։ Չէ, դրա համար եմ ես ատում այս տիպի դիմակները։ Դե հա, իրանք շատ լավ դեն, բայց ես իրանց ատում եմ, ես ավելի շատ սիրում եմ այս սովորական դեմքին դնովի դիմակներ։ Հիշում եք ինա լոյի մասին երկը, դե հիմա դիմակ, դիմակ, զրում եմ քեզանից։ Ահ։ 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 Ահ։
Քանի որ ես վերջապես հանեցի իմ դեմքից այս դիմակը, հա, ինքը շատ մեծ փոփոխություն տվեց, այսինքն ահագին լավացրեց իմ դեմքը, բայց դե կարելի էր ես ցավին դիմանալ, հանուն սրա, так что красота требует жертв. Իսկ հիմա, քանի որ ես չունեմ ուրիշ ձևաճար, միակ տարբերակը այս է, ես խանութում լիքը մանեկա չկար, հեղուկ օճարը չկար, սև տարբերակար հեղուկ օճարը խառնել ածուխի հետ ու լվացվել, բայց ես չուզեցի, որովհետև սենց ավելի էքստրիմալ է, հոտ արդեն շատ զազվել է, բայց ես խորքն եմ։ Ոքը շատ մեծ է։ Ու ինձ զազվելի հոտ ունի։ Անկեղծ ասած, ես ավելի զզվելի արդյունքի էի սպասում, բայց հոտը այդքան անտանելի չէր լվացվելուց հետո, ձեռքից ընդհանրապես հոտ չի գալիս ու նույն օճարի բանը հետևանքներ էլ ուղղակի ձեռներս լվաց։ Իսկ հիմա մնաց ատամներս լվանեմ ու վերջ։ Սև խոզանակով եւ սև ատամի մածուկով։ Օգնի։ Ինչու՞ մնա այդ հոտը գալիս ու ուղղի հենց։ А он хорошо гони, чеки там есть, я знаю, где же. Դե ինչ իմ լվացվել ատամներ լվանալու մնացած ամեն ինչի ես ավարտեցի, իսկ հիմա ժամանակն է, որպեսի գնանք ու նախաճաշենք։ Դե իսկ հիմա արդեն ժամանակն է, որպեսի ես ըմպեմ իմ սև սուրճը և ուտեմ իմ սև օրեոն։ Այնուհետև կզբաղվեմ իմ սև ստեղծիչ կամ ոչնչացրու գրքով և կօգտագործեմ այս սև գրչատուփի մեջի բոլոր գրիչները, մատիտները։ Միակ բանը, որ լինելու է ուրիշ գույնի, դա այս կարմիր մատիտն է, սակայն ես ուրիշ ելք չունեմ, որովհետև կտեսնեք, թե ինչ եմ նկարելու, դրա համարից հարկավոր է կարմիր մատիտ։ Դե ինչ, գնացինք։ Իսկ հիմա ժամանակն է, որպեսի ես ընտրեմ ինձ համար հագուստ, դուրս գամ տանից և գնամ սև բուրգեր ուտելու։ Ուրեմն ես այսօր կհագնեմ այս սև ջինսետ աբատը, այս սև ակնոցները, ես ունեմ շապիկի երկու տարբերակ, բայց ես ընտրեցի սա, որովհետև այս մեկը ավելի գունեղ է։ Կվերցնեմ ինձ հետ այս սև պայուսակը և այս սև դրամապանակը։ Եվ կհագնեմ այս սև կոշիկները։ Դե ինչ, իսկ ես հիմա արագ հագնեմ իմ հագուստը ու դուրս գամ տանից։ Դե ինչ, քանի որ արդեն կեսօր է, ես պատվիրել եմ իմ սև բուրգերը ու կոլան, հետը բերել են նաև ֆրի, բայց քանի որ ինձ չի կարելի ուտել դեղի բաներ, ես կարող եմ ուտել միայն սև բաներ, ես կուտեմ միայն բուրգերը։ Դե ինչ, քանի որ ես նկարում եմ մեկ օր սև գույնի մեջ չելենջը ու այսօրը համընկել է Black Star Burger-ի օֆիցիալ բացման օրվա հետ, ես կգնամ այնտեղ, այսպես սև հագնված, սև մեյքափով, սև պայուսակով, սև ակնոցներով, կարճ ասած սևավորված։ Դե ինչ, գնացինք։ Հյութալի հզոր այժմ արդեն Երևանում Black Star Burger! Քանի որ ես որտեղ մտա, ոչ մի սև բան չկար, ոչ տաշրպիցայում, ոչ Black Star Burger-ում, որովհետև այսօր Black Star Burger-ը փակ էր,
մեզ տվեցին բուրգեր, բայց մեր բուրգերը սև չի ու ես չեմ կարա ուտեմ։ Մենք եկանք KFC, հույսը որ ստեղ կարող է ինչ-որ սև բան լինի, բայց ստեղ էլ չկար ոչ մի բան, դրա համար ես խմում եմ մենակ կոլա, իսկ իրանք ուտում են էսախ, առանց ինձ։ Դե ինչպես տեսնում եք, ես արդեն տանն եմ, մաքրել եմ շպարս և փոխել եմ հագուստս, ու որոշեցի մի փոքր ընտրել իմ գնաց սև բարով, սև հացով, սև ձիթապտղով, սև հյութով և վերջումը կթարմացրեմ շնչառությունս սև հոլսով։ Դե ինչ ես արդեն ընտրել։ Մենք արդեն պատրաստ է, ճիշտ ասած ամեն ինչ շատ անսովոր է, այսպես ամեն ինչը սև, բայց իմ կարծիքով շատ համեղ կլինի։ Ես արդեն պատրաստել եմ իմ փոքրիկ բուտերբրոդները և պատրաստ եմ ընտրելու ընթրիքից հետո բոլորս միասին կգնանք ու մի շատ հետաքրքիր ֆիլմ կդիտենք։ Ես որոշել եմ դիտել Լյուդի Չորնը ֆիլմը, որպեսզի նույնիսկ անվանումը համընկնի իմ վիդեոյի թեմայի հետ, և իհարկե ֆիլմ նայելուց կկեղևազրկեմ արևածաղիկ։ Դե ինչ, գնացինք заполнится какой-то зеленой жижей, чтобы нырнуть во времени или типа того, и оно начнет светиться. Кризис на Уолл-стрит. Обвал. Ֆիլմը ավարտվեց, այն ինչ շատ դուր եկավ, իսկ հիմա գնամ, որ լվացվեմ և պատրաստեմ քնելու։ Ես ամանի մեջ եմ լցրել դեմքի համար գլինան ու խառնել եմ ջրի հետ ու հիմա պետք է կսեմ դեմքիս, հետո լվանամ, այսինքն ես ուղարկի թարմացնում եմ դեմքս սրոնով ավելի։ Ահա, հիմա կսեմ դեմքիս։ Ես շատ ուրախ եմ, որ սա չէ պիտի պոկեմ դեմքից, ու երկրորդ անգամ չեմ սկսի նև նվար ուրացել։ Ինձ որ ցեմենտ կսեմ դեմքից։ Իդեպ սա շատ լավ մաքրում եմ աշկը ու գրիններից ու այդ տիպի անդուր բաներից, շատ լավ օգնում է, ես սա առաջին անգամ չի, որ օգտագործում եմ։ Իրոք ոնց որ ցեմենտ լինի, չէ՞։ Վարունգներն էլ դնեմ աչքերից, ոփյո ունի կարկլի։ Պրոստ ափսոս վարունգը կանաչա։ Որն չփոխվեց, ես էլ չեմ կարող խոսամ։ Հիմա ես կլվաց վար, որ նորմալ կարնեմ խոսամ։ Բայց ես եվ էլ լվա, որովհետև սրանով կոնե։ Ну, կարում լվացում եմ, ոնց են ասում ենք պետք է պոկրի, բայց ինձ մի տեսեք կավել մետ լխ եմ զգում։ Միջև քնելը, ասեմ, հիշում եք, որ վիդեոյի ամենասկզբում ինձ մոտ թղթեր մնացին սևգույնի թուղթը քաշելուց հետո։ Ասեմ ինչու է ես այս թղթերը պահել, ես այս թղթերը բաշխում եմ շատ սիրելի բլոգերներին և մարտահրավեր եմ նետում նրանց։ Ես հիմա կասեմ, թե որ բլոգերը, որ գույնով պետք է նկարի իմ մարտահրավերը։ Կարմիր գույնը ես ուղարկում եմ Կարքոմեդիին, Կարքոմեդի ջան, Կարո ջան, դու պետք է մի օր անցկացնես կարմիր գույնի մեջ։ Սպիտակը ես ուղարկում եմ Գագասին, Գագաս ջան, դու պետք է մի օր անցկացնես սպիտակ գույնի մեջ։ Դեղինը ես ուղարկում եմ Շուշան Փաշինյանին, Շուշան ջան, դու էլ պետք է մի օր անցկացնես դեղին գույնի մեջ։ Վարդագույնը ես ուղարկում Անի Մակարյանին, Անջան, դու էլ պետք է վարդագույն գույնով անցկացնես օրդ, իսկ կանաչը ես ուղարկում եմ Տիկոին և Մերին, Լյումիստալ և Մերիեն ալիքներից։ Քանի որ դուք ձեր վիդեոների մեծ մասը իրար հետ եք նկարում, ուրեմն ես վիդեոն էլ իրար հետ նկարեք ու իրար հետ անցկացրեք մի օր կանաչ գույնի մեջ։ Կարճ ասած, ես սպասում եմ ես չելենջը ես բլոգերներից ու մնացած բլոգերներն էլ ես շատ կուզենամ, որ նկարեն ես չելենջը
որ գույնի մեջ կուզենան։ Եվ ես դա անպայման կնայեմ ու կարծում եմ, որ բոլորն էլ կկարողանան հաղթահարել այս չելենջը։ Ահա վիրավարտին մոտեցավ իմ 1 օր սև գույնով անցկացրած չելենջը։ Կարծում եմ ձեզ դուր եկավ, ինձ որ շատ դուր եկավ, օրս անցավ շատ հետաքրքիր, տարբերվող ու օրիգինալ։ Եթե ցանկանում եք, որ նկարեմ այս վիդեոյի երկրորդ մասը, ապա մեկնաբանությունների հատվածում գրեք, թե ինչ գույնով անցկացնեմ իմ մյուսի 1 օրը։ Ապամեն բաժանորդագրվեք իմ ալիքին, եթե բաժանորդագրված չեք։ Դրեք լայք այս վիդեոյին եւ նկարագրություն հատվածում կային բոլոր սոցկայքերի լինկերը։ Ապամեն միացեք նաեւ դրանց։ Ես կսպասեմ ձեր վիդեոներին, սիրելի բլոգերներ, շատ ուրախ կլինեմ, որ ընդունեք իմ արտահրավերը։ Դե ինչ, ձեզ հետ ես էի, Ստելստարը, կհանդիպենք նոր վիդեոներում, իսկ ես գնացի քնելու։ Stay tuned!